Հանուն հոր եւ որդվո եւ օգվույն սրբո ամեն։ Ողջույն ցեզի սիրելի արազատներ, բարելույս ձեր բոլորին։ Հույսով ամեն կտալ Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքով ողջ եւ առողջ եք։ Սիրելիներ, մի թողեք, որ մտահոգությունը, վախը ձեր անձին, մտքին, սրդին վրա իշխե, որովհետեւ բզդիկ վախը, բզդիկ մտահոգությունը գրնացեր ամբողջ կյանքը կանթել։ Լսեցեք հետևյալ պատմությունը։ Օրմը անդարի մեջ արույց մգաբրեր։ Ամեն անասուն գենտանի գսարսապեր այդ արույցեն եւ ոչ ոք կհամարցակեր անորդ իմաց ելնել։ Օրմը մուգմը բզդիկ շատ բզդիկ մուգմը արույցին թիմաց կուկա եւ արույցին գսե արույց արքա կխնդրեմ որ ինձ արդոնություն դաս որ երկու բար հետդ խոսիմ կխնդրեմ որ պաշտպանես զիս եւ հանգարտ չլա որ սատգեցնես ուտեսիս արույցը տեսնելով այս քաչարի մուգը որ իր թիմաց ելած է որովհետեւ ոչ մեկ անասուն գամարցագեր արույցին թիմաց ելել գսե մուգին ըսե տեսնեմ քաչարի մուգ ինչ է սելիկդ մուգը արույցին գսե արույց արկա գիտես որ ես կրդամ քեզի մեկ ամսվա մեջ սպանել արույցը կա գսկսի խնդալ գսե ինչպես գսե մեկ ամիս դուրինձի եւ գտեսնես ինչպես արույցը գլրջանա եւ գսե բայց լավ լսե մեկ ամիս վերջ եթե չկարողանաս ապա քեզ գպզգդեմ գուդեմ մուգ գամացայնի եւ գմեգնի արույցը առաջին շաբաթը ամեն վարգյան մուգին խոսքը եւ միտքը գուկա թե գրնամ քեզ մեկ ամսվա մեջ սպանել կսկսի խնդալ բայց միաժամանակ երբ կնանա գսկսի երազ դեսնել որ մուգը զին կսպաննե երկրորդ շաբաթը արույցին սրդի մեջ վախ կմտնե եւ այդ վախը գսկսի իր միտքը գრძել երրորդ շաբաթը արույցը կսկսի սարսափիլ այն միտքեն որ հաբա եթե իրավ մուգը գրնա զինք սպանել եւ սարսափը ամբողջ իր էության մեջ կդարածվի չորրորդ շաբաթը արույցին վախին մտահոգության այլևս սահման չգար արույցը ահավոր սարսափի ու վախի մեջ էր երբ գահասնի այն օրը որոշված օրը որ արույցին թիմաց բիդելեր մուգը գավակի անդարի բոլոր անասունները եւ միասին գերտան արույցը տեսնելու երբ գահասնին արույցին թիմաց ինչ կտեսնեն արույցը մեռած էր մուգը ճիշտ էր իր խոսքին մեջ որ ահա բզդիկ մտահոգությունը վախը արույցին մեջ մտնելով արույցը այդ հսկա արույցը դապալած էր Սիրելի քույրեր եղբայրներ, գիտեք ով է արույցը? Արույցը մեր անձն է։ Մեր յուրաքանչյուրին անձն է, որ մենք կգարձենք, որ հավատքով զորավոր ենք, սակայն բզդիկ մտահոգությունը գրնա կանթել մեզ։ Իսկ գիտեք մուգը ով է? Մուգը կյանքի մտահոգություններն են։ Կյանքի վախերն են, որոնք սիրելիներ շատ բզդիկ ցևով կներկայանան մուգի պես բայց եթե մեր մտքին սրդին մեջ առնենք զանոնք գրնան գործանել դաբալել մեզ սիրելիներ որքան մեր կյանքին մեջ մենք իսկապես ունեցած ենք մտահոգություններ որոնք իրականության մեջ մտահոգության բեք չէ վերածվեին Որքան սիրելիներ վախեր եկած են մեր մեջ, որ պիտի դաբալինք,
Սակայն այդ բոլորը երևակայություններ եղած են։ Եվ մենք անոնց ջնշումին աստեցության դակ դգարացած ենք։ Որքան սիրելիներ մտահոգություններ ունեցած ենք վաղվան համար, որոնք պետք չէր իսկապես մեզ մտահոգեին։ Մեր հավատքը սիրելիներ ավելի հզոր պետք է լա, քան վախը, մտահոգությունը, սթրեսը։ Եթե թողենք, որ մտահոգությունը, վախը, դակնաբը բադեն մեր սիրտը, մեր հոգին, եթե թողենք, որ անոնք ռեգը ստանցնեն մեր կյանքին, ապա սիրելիներ կգործանենք։ Վախին թիմաց, մտահոգության թիմաց մեր պատասխանը մեկ բան պետք է լա. հավատք Աստուծո վրա եւ հույս վաղվան հանդեպ, թե ոչ կգործանենք։ Թրագան պետք է լանք սիրելիներ, որքան մարդիկ կան առավոտ կարտնան արդեն սթրեսով, դակնաբով, վախով, որ հանկարծ սպամը պիտի պատահի։ Որքան մարդիկ կան սիրելիներ ժխտական այս մտահոգությունը իրենց գտողնեն, որ մեծնա իրենց աչքին թիմաց, ինչպես արույցի մտքի մեջ մեծավ մտահոգություն եւ վերջապես այդ հսկա զորավոր արույցը տապալեցավ, խորդակվեցավ։ Սիրելի քույրեր, եղբայրներ, Տեր Հիսուս Քրիստոս Մատթեոսի ավետարանի 6-րդ գլխու 25-ին մինչև սիրելիներ 32-րդ համարը գսե մի մտահոգվիկ։ Եվ մնայուն գերբով կգրտնեմ մտահոգության մասին, եւ այստեղ 27-րդ համարի մեջ Հիսուս գսե մտահոգվիլը գանքունով մը գերգարեց էր հասակը։ Մտահոգվեցեք, վախցեք, փամը պիտի փոխվի սիրելիներ, ծեր հասակը գանքունով մը պիտի երգարի, մտահոգվելով։ Անորամար վերջավորության Հիսուս գսե 34-րդ համարի մեջ. ինչու ուրեմն մտահոգվիկ վաղվան մասին, վաղվա մտահոգությունը վաղվան սկեցեք, յուրաքանչյուր օրվան նեղությունը ինքնին բավարար է, ինչու մտահոգվիկ, վստահեցեք Աստուծո։ Հիսուս ինքը ասավ Հովանու ավետարանի 14-րդ գլխու 27-րդ համարին մեջ. խաղաղություն կթողում ցեզի, իմ խաղաղությունս է որ գուդամ ցեզի, որ այս աշխարհի դված խաղաղութենեն դարբեր է մի խրովիկ ու մի վախնակ։ Ահա դերը գսե սիրելիներ, մի խրովիկ, մի վախնակ։ Բողոսարակյալ սկանչելի խոսք մոնի եւ Փիլիպեցիներու նամակի 4-րդ գլխու 4-6 համարներու մեջ։ Դեսեք ինչ կսե արակյալը. Ոևէ փան թող չմտահոգե ցեզ, ոևէ փան, այլ միշտ ծեր աղոթներուն եւ աղաչանքներու մեջ քոապանությամբ Աստուծմե խնդրեցեք ինչ բանի որ գարիկը գսկակ։ Աղոթեցեք փոխանակ մտահոգվելու։ Եվ դեսեք ինչ կսե 7-րդ համարի մեջ։ Եվ այն ադեն Աստուծո խաղաղությունը, որ միտքով կարելի չէ հասկանալ, խաղաղ պիտի բահե ծեր սիրտերն ու միտքերը, որոնք Քրիստոս Հիսուսի միացած են։ Գտեսնեք սիրելիներ, երբ մեր մտահոգությունը դիրոջ կանցնենք, Աստված երկնային խաղաղությունը պիտի դա, որ միտքով կարելի չէ հասկանալ։ Միսեք որ բայց հայր բարտև այս բանը գա քրխուս, այս բանը գա թիմացս, մի մտահոգվիր, սիրելի եղբայր, մի մտահոգվիր, սիրելի քույր, վստահի Աստուծո, քու մտահոգությանդ, քու վախիդ հաղթե հավատքով, հավատք առ Աստված, չէ որ Հիսուսը ասավ, ես ցեզ յետեմ մինչև աշխարհի վախճանը։ Պետրոս արաքյալը սիրելիներ, սկանչելի գերբով գսե առաջին Պետրոսի նամակի 5-րդ գլխու 7-րդ համարի մեջ. Ձեր հոգերը Աստուծո ցկեցեք, որովհետև ինք գողոքա ձեր մասին։ Ձեր հոգերը Աստուծո ցկեցեք։ Աստուծո հավատքով, որ դեր ես չեմ գրնար այս հարցին դագեն ելնել։ Դեր
մտահոգությունը կգրձե օքիս, վախը կփորձե բադել սիրտս, ցերկերուտ մեջ կանցնեմ կյանքս, հարցս, թուն լուծե, եւ դերը պիտի լուծե։ Դավիթ մարգարեն ալ սիրելներ Սաղմոսերկուն գսե 55-րդ Սաղմոսի 22-րդ համարի մեջ քու հոգերդ դիրոջ ցկե եւ ինք պիտի հոգա քեզ փնավ պիտի չցկե որ արդարը սասանի հոգերը դիրոջ ցկե պիտի հոգա քեզ պիտի չցկե որ սասանիս պիտի չցկե որ գործանիս ինչպես սիրելներ արույցը գործանեցավ մտահոգությունը իր մեջ առնելով դերը ամեն անգամ որ իր աշակերտներուն երևցավ ասավ մի վախնակ նույնիսկ երբ ալեգոց ծովու վրա էին եւ իրենց նավակը պիտի խորտակվեր եւ իրենց կյանքը վտանգի մեջ էր Հիսուս երբ կալեց ճուրերուն վրա մոտեցավ անոնց առաջին խոսքը որ ասավ մի վախնակ այսօր ալ սիրելի եղբայր այսօր ալ սիրելի քույր եթե քու կյանքիդ նավակը փոթորգող ալիկոտ ճուրերուն վրան է կամին կփչե կյանքի նեղության փոթորգած են ամեն ինչ շուրջդ մտահոգություններով, նեղությամբ, ստրեսներով պատված է կյանքիդ նավը, դերը քեզի գսե մի վախնար։ Եսայի մարգարեին Պերնով սիրելներ պիտի գարտամ ցեզի Աստուծո խոսքը, որ Աստված խոսեցավ Եսայի մեջ են։ 41-րդ գլխու 10 եւ 13-րդ համարները պիտի գարտամ ցեզի։ Գսե Աստված. մի վախնար, քանզի ես հիմա քեզի հետ եմ։ Մի զարհուրիր, վասնզի ես քո Աստվածդ եմ։ Քեզ պիտի զորացնեմ ու քեզի օգնություն պիտի անեմ ու իմ արտարությանս աչովը քեզ պիտի բռնեմ։ 13-րդ համարը քանզի ես քու դեր Աստվածդ եմ, որ քու աչ ցերկետ կբռնեմ ու քեզի գսեմ մի վախնար, ես քեզի պիտի օգնեմ։ Ահա սիրելներ, ինչպես Տեր Հիսուս Պետրոսի ցերկեն բռնեց, հիմա դերը մեր ցերկեն կբռնե։ Քու վախիդ մեջ, քու մտահոգությանդ մեջ գփավե որ ցերկերդ վեր փարսացնես եւ ասես որ դեր բռնե ցերկես, բռնե դեր գզարհուրիմ, ահա կգործվիմ մտահոգությանց մեջ, մտահոգությանց ալիքներու մեջ, ստրեսներու դակնապներու մեջ, վախի մեջ օգնե ինձի եւ պիտի տեսնեք սիրելներ որ ինչպես դերը մեր ցերկեն պիտի բռնե ու փարսացնե մեզ մի վախնակ որտեւ սիրելներ հավատքը վախեն ավելի հզոր է երկրորդ Դիմոթեոսի նամակի առաջին գլխու 7-րդ համարի մեջ տեսեք ինչ կսե Պողոս Արաքյալ իր աշակերտին Դիմոթեոսի որովհետև Աստված իր հոգին մեզի տվավ, որբեսի մեր վախկոտությունը հաղթահարենք եւ զորանանք, սիրով լեցվենք եւ ըսկաստ կյանք մվարենք։ Աստված իր հոգին տված է մեզի, որբեսի մեր վախկոտությունը հաղթահարենք եւ զորանանք։ Մի վախնակ, սիրելի քույրեր եղբայրներ, հաղթահարեցեք վախը հավատքով։ Մի թողեք որ վախը ձեր սրտի մեջ բադե, որովհետև գիտեք որ դիրոճմով ամեն ինչ քնայուն են։ Հիշենք Ջիվանի իմաստուն խոսքերը որ գսե ցախորդ օրերը ծմրան նման գուքան ու գերտան վհադելու չէ վերջ կունենան գուքան ու գերտան թարն ծավերը մարդու վրա չեն մնար երկար որբես հաջախորդ շարվե շարան գուքան ու գերտան եկեք սիրելներ վստահենք մեր դիրոջ մեր հավատքը մեր հույսը դիրոջ վրա ամուր տնենք եւ այդ ժամանակ այս բոլոր նեղությունները պիտի կան ու պիտի երթան Աստված ցեզ արադաբես տողորտնե բարի եւ օրտնյալ օրցեր բոլորին բարի եւ օրտնյալ
հիսնագի բայցողություն ծեր բոլորին, որտեղ այսօր հիսնագի բայցողության առաջին օրն է, եւ բայցողությունները սիրելներ խոնարհումի ժամանակ են, ապաշխարության զղջումի ժամանակ են, բայց նաեւ բայցողության օրերը մեր դգարությունները հաղթահարելու ժամանակ են։ Հետևաբար մեր դգարություններն ալբեր ենք Տիրոջ դիմաց, որբեսի Տերը զորացնե մեզ իր ներկայությամբ եւ մեզ դարձնե ժայռի նման ամուր հավատացյալներ։ Աստված ձեզ առատապես թողորտնե։